Գոհար, շնորհակալ եմ այս հյուրընկալվելու համար։ Վերջին շրջանում շատ է խոսում ձեր և Մայքլ Ջեքսոնի հանդիպման մասին։ Կներկայացնենք, թե ինչպես է տեղի ունեցել ձեր հանդիպումն իրականում և ինչ հետք է թողել ձեր հետագա գործունեության վրա։ Իրականում պարբերաբար լուսաբանվել է մեր հանդիպումը և նկարահանումը։ Պարզապես ամեն անգամ շատ փոքր արձագանք է ունեցել, քանի որ շատերը չեն հավատում, որ նմանակ, մտածել են, որ նմանակն է եղել, և անգամ ես չեմ հասկացել, չեմ նկատել, և իրեն ներկացնում որպես իրական Մայքլ Ջեքսոն, և դա եղել պատճառը, որ ես տարիներով չեմ խոսել դրա մասին, և անգամ այդ լիմուզին սերվիսի բաժնետերերը, ովքեր կազմակերպել էին նկարահանումը, անգամ իրենք են առնչվել այդ խնդրի հետ։ Բայց հետաքրքիր էր, որ վերջերս, անկախ իմ այդ հետաքրքիր համագործակցությունից, իմ աղջիկս, ով ուսումնասիրում է երգարվեստը, առհասարակ բոլորին է ուսումնասիրում, բոլոր երգիչներին, և ինքն էլ հաճախում է վոկալի, այսպես շատ անսպասելիորեն ուղղակի դառնում է Մայքլ Ջեքսոնի ֆանատը, առանց իմանալու, որ ես իր հետ նկարներ ունեմ։ Ես երբևիցե չեմ ունեցել ֆանատներ, երբևիցե ոչ մեկին այդպես պատերին փակցված չեն եղել լուսանկարներ, կամ չգիտեմ, ինձ համար դա անծանոթ երևույթ էր, և այդքան ուժեղ ֆանատ լինելը, և ես իրեն ասեցի, դու գիտես, որ ես նկարահանվել եմ, սառեց ոնց, և այդ օրվանից սկսվեց ամեն օր ինձ ասում էր, դու գիտես, դու մարդ չես, դու չգիտեմ, աստվածուհի ես, որ ձեռքը տա բռնել, համբուրում էր, ոնց կարող էր դու լվացվել, դու հասկանում ես ինչ հակու հետ, ես չեմ հասկանում, ես չեմ հասկացել, իհարկե ես դա չեմ ասում այն ֆանատներին, ովքեր հիմա տեսել են և հիմա այս ամբողջ իրար անցումը տեղի ունեցել, բայց ես սկզբնական շրջանում փորձում եմ Էլինային համոզել, որ սա անցողիկ է, որ ինքը մոռանա, որովհետև ինձ դուր չէր գալիս իր այդ անհանգիստ վիճակը, ես չգիտեի դա ինչ է և ինչպես պետք է, ինչ մոտեցում պետք է ցուցաբերել, կարծում էի, որ կանցնի ժամանակի ընթացքում, բայց հիմա զրուցում եմ Մայքլ Ջեքսոնի ֆանատների հետ և հասկանում եմ, որ դա ամբողջ կյանքի նվիրում է, և ստացվեց այնպես, որ ես Ինստագրամում համատաբար նոր եմ, և որոշեցի, որ իմ էջում այդ նկարները պետք է հրապարակեմ, դրեցի և հեշթագերով Մայքլ Ջեքսոն մի քանի գրեցի, հեշթագերը դրեցի, և անսպասելիորեն այդ բանակը ֆանատների, երկրպագուների սկսեց ինձ գրել, իրենք գիտեին այս նկարանման մասին, լսել էին, շատ վատ որակի լուսանկարներ էին տեսել, փնտրել են ինֆորմացիա, չեն գտել, և այստեղ ես եմ հայտնվում, և շատ հետաքրքիր է, ինձ համար շատ կարևոր էր ինչ, ոչ թե որ ցույց տամ, որ ես այդքան հաջողակ եմ, նկարվել եմ, հասկացա, որ յուրաքանչյուր բառ, չգիտեմ, ամեն մի դետալ իրենց հետաքրքիր էր, յուրաքանչյուր նկարի վրա լացում են իրենք, ես չգիտեմ դա ինչ, ինձ համար անծանոթ, ես շատ հավասարակշռված եմ եղել նկարվելու ժամանակ, շատ հանգիստ, ես նկատեցի, որ իրեն դա է պետք, հասարակ մարդկային հարաբերություն, անգամ հարցում են ինչպես էր ինքը բուրում, ձեռքը փափուկ էր թե ոչ, ինչ եք խոսել, խոսել տրամաբանորեն, այո, մաշկը, չգիտեմ ինչը, ինչ խոսեց, ինչ հասեց, ու նույն հարցը ինչպես Մելինեն էր հարցնում, էլի պատմի, նույն էլ իրենք են ենքան հետաքրքիր է, և ես շատ դժվարության, բայց գտա այդ անձնավորությանը, ով որ կազմակերպել էր նկարահանումը, և ասացի, որ այլևս նկարները պահելու իմաստ չունի, քանի որ պայմանավորվածություն կար Մայքլ Ջեքսոնի հետ, որ չեն հրապարակվելու լուսանկարները, չեմ կարող ասել, պարզապես այդպիսի պայմանավորվածություն կար, որ միայն այդ երկու ամսագրերի համար, Hotel and Great Resorts և DuPont Registry, երկու ամսագրերում պետք է լիներ նկարները, մնացած նկարները պարզապես ընտրության համար էին, և ես իմ անձնական տեսախցիկով այն լուսանկարը, որտեղ ինքը թաթերի վրա է կանգնել, որ մի քիչ հասակը բարձր լինի, և ես մի փոքր ծնկներս ծալել եմ, որ ինքը ավելի լավ զգա իրեն, որտեղ շատ նեղվեց, և որ ինձ տեսավ, շատ բարթութավորվեց, առանց հասկանալու, որ ինքը մեծություն է ամեն դեպքում,
Այդպես մեր հանդիպման մասին կարելի է շատ ու շատ խոսել, շատ հետաքրքիր թեմա է, բայց ծավալուն է իրականում։ Եթե վեզ զղջացրեք, որ երկար ժամանակ չեք անցկացրել նրա կողքին կամ ինչ-որ ասելիք ունեիք, որ փոշմանել եք այսքան տարի անց, որ չեք ասել։ Ես նոր էի տեղափոխվել Լոս Անջելես և շատ վատ չէին թվում էր, թե ես լավ եմ խոսում անգլերեն, բայց այդ պահին իմ բառապաշարը չէր բավարարում, որ ես կարողանայի ավելի լավ զրուցակից լինեի, ինչպես հիմա կարող էի, դա միայն դա եմ փոշմանում, բայց մնացած ոչ մի բանի համար չեմ փոշմանում և մի բանը շատ վատ, որ ինքը գնաց, ես այսպես հենց շունչ քաշեց, ինձ համար այնպեսի ազատություն էր, որ ինքը գնաց, քանի որ մեծ էր լարվածությունը իրականում։ Գոհար, ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, թե կնոջ գլխավոր միսիան պետք է լինեն երեխաները, ընտանիքը և ամուսինը։ Հեշտ է արդյոք 5 երեխայի մայր լինելը։ Գլխավոր միսիան միգուցե ինձ համար, քանի որ կարծեմ, որ դա չպետք է լինի հասարակության կողմից ճնշում, որ պարտադիր պետք է լինի երեխա ընտանիքում, հիմա Եվրոպայում շատ child free ընտանիքներ կան, իրենք որոշում են չունենալ և դա նորմալ է, ինձ համար յուրաքանչյուր երևույթ, որ զույգն է ընտրում կամ մարդն է ընտրում իր համար, նորմալ է և ընդունելի է, անգամ այն, որ տղա երեխա չկա ընտանիքում, շատ լավ է, ինչ ոչ մի բան չկա, իսկ մեր մոտ հասարակությունը կարծես ճնշում է, որ աղջիկներից հետո պետք է տղա լինի, և ես էլ եմ ժամանակին եղել դրա մեջ, և կարծեմ, որ ափսոս էր իմ ժամանակ, որ մտածել եմ տղա աղջիկ, և ափսոս, և մեղք մի կողմից։ Ինչպես եմ հասցնում, ես միշտ չէ, որ հասցնում եմ, ըստ առաջնահերթության եմ բաժանում իմ անելիքները և փորձում եմ անել այն, ինչ որ ավելի անհրաժեշտ է, իհարկե ունեմ օգնողներ, չեմ կարող ասել, որ այս պահին, որ ես այստեղ եմ, երեխաներս 2 տարեկան խնամքի կարիք ունեն, իհարկե ամեն ինչ դասավորված է, ամուսինս է շատ օգնում, մեծ երեխաներս են օգնում փոքրերին պահել, խնամել, խաղալ և ինչ-որ ձևով հասցնում ենք։ Դե իմ 5 երեխաներից 2-ը տղաներ են, պարզապես ասելիքս այն էր, որ 2 աղջիկներից հետո տղա ունենալը, բավականին ժամանակ եմ ծախսել այդ մտքերի վրա, հաշվարկների և չգիտեմ այդ կախարդանքների, այո, ստացվեց, բայց հիմա որ հետ եմ նայում և տեսնում եմ իմ աղջիկներին, ինչպիսին են իրենք, և ես շատ եմ, և ես ինքը զգում եմ, որ ես աղջիկա մամա եմ, և ինչքան ավելի հեշտ է ինձ մեծացնել, դաստիարակել և խորհուրդներ տալ աղջիկներին, տղաների հետ մի քիչ վախենում եմ, սիրում եմ իրենց բոլորին, յուրովի, դա սիրո հետ բացարձակ կապ չունի, բայց հիմա հետ եմ նայում և մտածում, որ եթե 5 էլ աղջիկ լինեին, ես հավասարաչափ երջանիկ մայր կլինեի։ Ինչն է կարևորում ընտանիքի ամրության մեջ։ Կինը, մայրը, ընտանիքի պետք է լինի ուրախ, երջանիկ, բավարարված։ Կինը, կարծում, ամենակարևոր մարդն է ընտանիքում։ Եվ սա հաճախ եմ ասում, քանի որ մեր հայ կանայք սովորություն ունեն մտածելու, որ լավ մայր, լավ կին լինելը, դա ինքնամոռաց նվիրվածությունն է, իրենք նվիրվում են այնքան, մինչև իրենք դառնում են նյարդային, հյուծված, տխուր, և դա երբևիցե չի կարող բերել ամուր և երջանիկ ընտանիքին։ Եվ երեխաների, և տան տղամարդու հարգանքը գալիս է հենց նրանից, որ կինը մի փոքր, չեմ ուզում էգոիստ բառ ասեմ, բայց հետևում է իր ցանկություններին և փորձում է դրանք իրականացնել։ Գոհար, ձեր կյանքում, ընտանիքում միշտ դժվար փուլեր են եղել և ինչպես եք դրանք հաղթահարել, նաև ամուսինների միջև, հա, այդ բարդ դժվարությունները, հարցազրույցներից մեկում նշել էիք, որ անգամ հասել է մինչև բաժանման, հա, այդ փուլը ոնց եք հաղթահարել։ Յուրաքանչյուր ընտանիքում կա տարբեր խնդիրներ, կա սոցիալական խնդիրներ, հարաբերությունների և այն, և մեր ընտանիքում, և ես անկեղծ եմ միշտ եղել իմ հարցազրույցներում, և սա նույնպես չեմ թաքցրել, որ եղել էր նախնական պայմանավորվածություն շատ երեխաներ ունենալու, և եկավ մի փուլ, երբ որ իմ
առողջությունը չէր ներում, երրորդ երեխայից հետո ինքն էլ առողջական խնդիրներ ուներ, անցողիկ, մանկական, բայց արդեն բավականին հյուծված է, իսկ խոստումը պետք էր պահել, այսինքն ունեինք պայմանավորվածություն ունենալու 5 երեխա, և եթե չլիներ ամուսինս, մենք այդտեղ էլ կկանգնեինք։ Դա եղել այդ բաժանության եզին, իսկապես արդեն հասել էին, քանի որ իր ամբողջ կյանքի նպատակն էր շատ երեխա ունենալը, և պետք է ասեմ, որ 5-ով էլ անգամ չի հագենում, չի բավարարվում, բայց ես դասեր քաղեցի այս ամեն ինչից, որ ինչքան էլ դժվար լինի, եթե դնում ես նպատակ, պետք չի վախենալ, մենք, որովհետև մեր վրա է, մոր վրա է պատասխանատվությունը, և դաստիարակության, և կրթության, և առողջության առումով, մենք ավելի շատ ենք վախենում կամ ավելի հեշտ ճանապարհ ընտրում, չէ, բայց ինչպես ամուսինս էր ասում, հետո շնորհակալություն կհայտնես ինձ, այդպես էլ եղավ, ես իրեն ամեն օր շնորհակալություն եմ հայտնում զույգ երեխաներիս համար, որովհետև չեմ պատկերացնում, եթե այդ պահին ես կանգնեի, մենք ինքը մի փոքր թույլ գտնվեր, ասեր, դե լավ, ոնց ասես, մենք իրենց չէինք ունենա։ Եվ ամուսինների հարաբերությունների մեջ ձեր կարծիքով ամենակարևոր կետը որն է, և բոլոր դժվարին փուլերին որտեղ պետք է ճիշտ կանգ առնել։ Ամենասկզբից պետք է ճիշտ լինել, երբ որ ամենասկզբում սխալ է դրվում, և մեծամասամբ մեր կանայք չափազանց առաջնահերթությունը տալիս են տղամարդուն, դա լավ է, ես բան չունեմ ասելու, բայց դա դառնում է սովորություն, և հետո կանայք դժգոհ են լինում, կուտակվում են, վիրավորանքներ են կուտակվում, պետք չէ կուտակել վիրավորանք, ես կարծում, որ դա ամենա այն պայթուցիկ նյութն է, որը կարող է հետո պայթել և բաժանության առիթ դառնալ։ Պարզապես պետք է ընթացքում չասել վատ բառեր, որտեղ բառը, խոսք, արտահայտությունը ինքը երբևիցե հետո չի կորում, ինքը մնում է ոնց որ ես տատուի նման մնում է մարդու հիշողության մեջ։ Գոհար, կյանքում համոզված եմ, որ բոլորս էլ մեկ օր անիանելի վիճակում ենք, հա, գտնվում, այդուք ոնց եք հաղթահարում դա, և ու՞մ մոտ կարող եք սփոփել ձեր գլուխը հանգիստ դնել լուսին և լաց լինել։ Ես կարծեմ, որ առհասարակ չկա նման բան, անելանելի իրավիճակ, և հետաքրքիր է, որ իմ մոտ կյանքում ամեն ինչ շատ հարթ է, ես ավելի շատ եմ բողոքում, և ավելի հավաքված եմ, և ուժեղ եմ, երբ որ ինչ-որ խնդիրներ կան, և ես պետք է այդ խնդիրները լուծեմ, չգիտեմ ինչու սիրում եմ այդ իմ բնավորությունը, որ ես պետք է հաղթահարեմ ինչ-որ դժվարություն, և հետո հասնեմ իմ նպատակին։ Իհարկե իմ ընտանիքն է, իմ ամուսինն է, իմ մեծ աղջիկն է, այն մարդում հետ ես երբեմն խոսում և մտածում եմ, մի գուցե պետք չի 12 տարեկան աղջկան ծանրաբեռնել, բայց ինքը իմ հոգին է։ Գոհար, դուք տեսակով ավելի շատ ընկրկող եք, թե պայքարող։ Պայքարող։ Եվ դա որ փուլերում է հատկապես արտահայտվում։ Եվ աշխատանքային, և ընտանեկան, բոլոր փուլերում, եթե պայքարող ես, ամեն տեղ ես պայքարում։ Երեխաների դաստիարակության մեջ առաջնային ինչին եք տալիս, դուք և ձեր ամուսինը։ Քանի որ, ինչպես ասացիք, 5 երեխա են, ես առաջնահերթություն տալիս եմ նրան, որ ես պետք է իրենց տամ սեր, շատ սեր, և ֆիզիկապես իրենց գրկեմ, համբուրեմ, և բարերով, օր չկա, որ ես յուրաքանչյուրին մի քանի անգամ չասեմ, որ ես իրան սիրում եմ, իհարկե հիմնական խնամքը դա կարևոր է, և պետք է լինի կրթություն, առողջություն, դաստիարակությունն էլ ինքը շատ բարդ է, մենք ինչքան էլ գիրք կարդանք, յուրաքանչյուր երեխա իր ուրույն մոտեցումը ունի, և այնպես չի, որ մենք սխալ չենք անում, մենք շատ-շատ սխալներ ենք անում, անկապ գիտակցաբար, մենք գիտենք, որ այդ պահին չպետք է բղավենք, բայց երբեմն հուզմունքը և գիտակցությունը կարող են իրար տեղ չտալ, և այն ինչ, որ պետք է լինի, լինում է։ Կյանքում ինչն է ձեզ ամենից շատ վախեցնում։ Կորցնել հարազատ մարդկանց։
Ինչպես բոլորին, հիվանդություն եւ դժբախտություն դա է վախեցնում։ Մնացած ամեն ինչը հաղթահարելի է։ Իսկ ինչ կորուստներ եք ունեցել միջ այսօր եւ կամ մարդ ում կցանկանայիք զղջման խոսքեր ասել եւ ափսոսում եք որ չեք հասցրել։ Կամ ոչ միայն զղջման, նաեւ սիրո խոսքեր։ Կորուստը դե հայրս մահացել է, որ ես 10 տարեկան էի։ Իհարկե 10 տարեկանում չգիտեմ ինչ կարող էի ասել եւ ինչ չեմ ասել։ Բայց բարեբախտաբար մի գուցե չկա նման երևույթ, որ ես կցանկանայի ինչ չեմ հասցրել, ինչ որ մեկին ասեմ։ Առաստը մենք հասկանում ենք, որ պետք է ապրել ամեն օրով, փորձում ենք այդպես այդ կարգախոսով առաջնորդվել։ Եվ նշեցիք, որ դերևս փոքր հասակում եք, հա, կորցրել ձեր հայրիկին, այդ բացը ձեր կարծիքով ինչ անդրադարձ է ունեցել ձեր վրա։ Ես չեմ կարող ասել, ես միշտ մտածել եմ իմ հաջողությունների ժամանակ ինչպիսին է կլիներ, ինչքան կուրախանար, գիտեմ, որ թույլ կտար, որ ես մրցույթներին մասնակցեմ, դա միանշանակ, թորնիկներին ինչպես կպահեր, որտեղ շատ-շատ էր սիրում եւ երեխա կենթանի, միայն ոչ թե ինձ համար, այլ հենց իր համար ինչքան կվայելեր այն, ինչը որ ես ստեղծել եմ, իմ հաղթանակները, իմ երեխաները, բայց ճակատագիրն է այդպիսին, մենք պետք է մերվենք եւ ապրենք դրա հետ։ Գոհար, ես հիշում եմ, որ դու գրառում էիք կատարել դայակի հետ կապված, որ տարիներ շարունակ ձեր ընտանիքին ցավ է պատճառել, այսպես ասած, հա։ Խնդրում եմ կասեք, նշեցիք նաև, որ մինչև հիմա էլ ունեք օգնողներ, այդ վախը, մտավախությունը նորից կա, թե ոչ, եւ ինչպես եք կարողանում վստահել ձեր բալիկներին։ Դայակների հետ երբևիցե խնդիր չեմ ունեցել։ Իմ դայակները շատ-շատ լավն են եղել, շատ երկար ժամանակ են աշխատել։ Ընդհանրապես այն ժամանակ, երբ որ շատ էինք Հայաստան, Մոսկվա գնում գալիս, այդ ժամանակ էին փոխվում, հետագան որ մշտական տեղափոխվեցինք, շատ լավ հարաբերություններ ունեմ, դա դեպք է տեղի ունեցել տան մաքրուհու հետ, անսպասելի էր, որտեղ նախկինում ընդհանրապես 1-2 դեպքեր եղել այդ գողության, եւ առհասարակ ես խոսել եմ երևույթի մասին, թանուր որպես տարածված երևույթ Հայաստանում, անպատժելության, բարձր աստիճան, եւ տուժում են այնպիսի մարդիկ, ովքեր իրոք կարիք ունեն, ուսանողներ, ովքեր վարձը հավաքում են եւ պետք է տանեն իրենց ուսման վճարը տան եւ ճանապարհին այդ գումարները գողանում են։ Ես պարզապես բարձրաձայնեցի այնպիսի խնդիր, որի հետ առնչվում են յուրաքանչյուր քաղաքացի համարը։ Իսկ ինչ լուծում գտավ դա։ Դե բնականաբար ես ոչ մի քրեական գործ չհարուցեցի, պարզապես օգնեցի մի քանի գործատուների եւ պոտենցիալ գործատուների, որպիսի լինեն զգուշ։ Ինչն է վատ մեր հասարակության մեջ, որ մարդիկ կարծում են, որ իրենցից հեռու լինի եւ այդքանով բավարարվում են, բայց ես այդ պահին մտածում եմ մնացած բոլոր գործատուների մասին, որպիսի իրենք նույնպես այդպիսի դժողի կարգավիճակում չգտնվեն։ Գողոնը ես անգամ չեմ էլ վերցրել ոստիկանությունից, հարցը նյութականը չէր, բացարձակապես, բայց որ 7-8 տարվա անգամ աշխատող էր եւ միասին ճաշել ենք, միասին ընկերներ ենք եղել, դա բավականին ցավ պատճառեց, քանի որ դու այդպիսին է չես։ Ես տեսա շատ մեկնաբանություններ, որ ասում էին՝ լավ, ինչ կա դրա մեջ։ Այսինքն մարդիկ դրան նորմալ են վերաբերվում։ Ես ինձ չեմ գովի, բայց սուտ խոսել չգիտեմ, ուր մնաց այդ գողության երևույթը, չեմ հասկանում դա ինչպես է կատարվում։ Գոհար, ինչը կարող է ձեզ երջանիկ դարձնել լիաթոք։ Իհարկե իմ երեխաները, իրենց հաջողությունները։ Հիմա երբ որ ինչ որ տեղ եմ գնում եւ ասում են, ինչ դաստիարակված երեխաներ են, չեք պատկերացնում ներսում ինչ է կատարվում։ Ես երբ որ մենք դաստիարակում ենք, մենք չգիտենք ուր կհասնի, ճիշտ են կան սխալ են կանում, եւ եթե նախկինում ասում էին ինչ գեղեցիկ երեխաներ են, հիմա ասում են ինչ դաստիարակված, եւ դա արդեն իմն է, դա ոնց որ ես իմ վրա եմ այդ կրեդիտը վերցնում, որ միգուցե եւ ստացվում է։
Որքանով է ձեր ազդեցությունը երեխաների մասնագիտական ընտրության հարցում եւ արդեն իսկ ձեր երկու դուստրերը նկարահանվում են դեպի ճամբար սիտքոմում, հա, այդ ճանապարհը արդյոք դուք եք հարթել նրանց համար, ինչպես է դա տեղի ունեցել։ Իրականում բավականին պատահական եղավ այս ամենը։ Իմ աղջիկս, մեծ աղջիկս Մելինեն, ինչպես ասացի, երկարվեստով է զբաղվում, բավականին հետաքրքիր տվյալներ ունի Տեմբր եւ քաղաքում շատ ու շատ տեղեր տարա իրենց համար ավելի համապատասխան գտնվեց հենց տրիո ստուդիոն, որտեղ իրենք արդեն երկու, ընդամենը երկու տարի են հաճախում։ Պարզապես Բիայնաս, իմ երկրորդ աղջիկս, չէր կարողանում այդքան լավ երգել, չէր ստացվում երեխայի մոտ եւ դա նորմալ է մեր համար։ Ավելի ճնշված էր իրեն զգում խմբում եւ որոշեցի այդ ժամը լրացնելու համար իրեն տամ զուգահեռ ժամին այդ դերասանական խմբակի եւ ստացվեց այնպես, որ ինքը գլխավոր դերերից մեկը մեկին արժանացավ։ Ես անկեղծ չգիտեմ ինչպես է իր մոտ ստացվում, գովում են, շատ անհանգիստ եմ, բայց Մելինեն ավելի երկրորդական դեր ունի, քանի որ ինքը չի հաճախել դերասանական խմբակի, շատ նեղվում է, որ իրեն դեր չեն, դե փոքր դեր են տվել, բայց այդպես շատ պատահական ստացվեց եւ մի փոքր դեր էլ ես ունեմ, շուտով կհանցնենք ձեր դատին։